Ավելի քան 1 դարյա պատմություն ունեցող Հայաստանի պատմության թանգարանն իր պատերի ներսում ամբողջացնում է հազարամյակների պատմություն։ Ավելի քան 400 000 բացառիկ նմուշներից բաղկացած ցուցադրությունները ներկայացնում են Հայաստանի պատմությունն ու մշակույթը 500 դարից մինչև մեր օրեր։ Արձանագրությամբ մեջ ամենահետաքրքիրը խուպ բառն է եւ գրված է ճիշտ այն ձևով, ինչ ձևով մենք ենք օգտագործում։ Այսինքն համահունչ է մեր հայերեն խուպ արտասանությանը։ Դա վերջին տարիներին հայտնաբերվեց, երբ որ վերականգնման բաժինը աշխատեց, նոր սեպեր բացվեցին եւ այդ բառը դուրս եկավ։ Ինչ վերաբերվում է խուպի գեղարվեստական արժանիքներին, այն շատ նուրբ աշխատանք է, որովհետև ոսկու և արծաթի այդ բարակ ժապավենները շատ բարակ են, շատ նուրբ են, որը ոսկերչության համար բացառիկ հմտությունն է, ոսկերչության տեսանկյունից բացառիկ հմտություն է պահանջում։ Ոսկին և արծաթը իրար հետ ցուցադրելը որպես կանոն նշանակում է աստվածային էությունը և մարդկային բնույթը միատեղ ներկայացնելը, ինչը որ շատ բնորոշ է հին աշխարհի արքաներին ներկայացնելու դեպքում։ Մյուս կողմից դա կյանքն է երկրի վրա և կյանքն է երկնքում։ Կափարիչի բռնակը նուր է, նուրը որպես դեռ ծաղիկ վիճակում, նուրը ընդհանրապես չափազանց հետաքրքիր խորհրդանիշ է և ամբողջ արևելքում տարածված խորհրդանիշ է, բայց տվյալ դեպքում այն ամենայն հավանականությամբ կապվում է նորից իշխանության հետ, որովհետև նռան գաղափարը դա տիեզերքն է, խորհրդանշում է ուժ, խորհրդանշում է իշխանություն։ Եվ ինչ խոսք ամենակարևոր խորհուրդը նրա պտղաբերությունն է։ Բանի թագավորության առարկաները իրենց արժեքով, բացի գեղարվեստական արժեքից, զգալի մասը կարևոր են նանով, որ արձանագիր են։ Այսինքն հայկական լեռնաշարում առաջին անգամ մենք տեսնում ենք գրի արկայություն և մենք կարող ենք պատկերացում ունենալ, թե Վանի թագավորները ինչ բանաձևեր էին օգտագործում իրենց աստվածներին մեծարելու, իրենց աստվածներին բարձրացնելու և իրենց իշխանությունը այդ ենթատեքստում ընդգծելու, նույնացնելով իրենց երբեմն աստվածների հետ։ Այստեղ ամեն մի դետալը պահանջում է ոսկերչական բացառիկ տաղանդ, բացառիկ հմտություն։ Եթե դուք ուշադրություն դարձնեք, թե արծաթի ժապավենը ինչպես է մտնում ոսկու ժապավենի մեջ և այդ ժապավենների ծայրերի այդ զարդանախշը, որ նորից լոտոսներ են խորհրդանշում, դա բացառիկ հմտություն է պահանջում, բացառիկ հմտություն։ Ես ասեմ, որ ոսկին կռացով ոսկի է, այսինքն այնքան են ծեծել, որ բարակ թիթեղ են ստացել և այդ բարակ թիթեղը կարողացել են այնքան ճիշտ օգտագործել, որ նայելուց դուք չեք զգում այդ անցումները, արծաթից ոսկուն անցումները դուք չեք զգում,